Անցյալ շաբաթ մեր Եգրի Հայաստանի պատմության մեջ Եզակի շաբաթ էր։ Ովքեր համացայրեն ադոր։ Եզակի շաբաթ։ Ամեն շաբաթ Եզակի էր, բայց անցյալ շաբաթ։ Ովքեր ընդունում որ անցյալ շաբաթվա ընդդությունները Եզակի ընդդությունները էին, ի դարբերություն մինչև նա կայացին։ Փառք ասես, բոլոր ցերկերը փառք են դարձ Աստծո։ Adam var ya, güzel parodan nasıl parktan, ansar şapatı var. Yes şey ki der o markareyagan batkan meyi dalis. Ki de şalan kan markaren asmat gıse, payzepel gıse, çes ki der o tüm markareyagan meyiz. Çem ki o kebol ansar şapma karoz ilesi, yes ansap şad ortanı bazı, o da ismatka mater. Şad el dalyagak ısik, ya burakhen, Աստո փառք ենք գալիս իր խոսքի զորության համար։ Ամեն։ Դուրս եկա, երբ որ լսեցի հաջորդ օր պատկամեն վեճ, ինչ որ չի դեսած բաներ, ադոր համար Աստծո փառք տվեցի։ Այսօր պիտի շարունակենք խոսելու Աստծո զավակին, այսական թագավորին, Տերը, թագավորները Աստծո զավակներն են։ Աստված այսի զավակը ցելով Աստծո թույլտվության Baştoni egoren. İlk ne var tanım e işhanların ilk ne var verat sunum e. As takavur minister e, inçbe sovim minister, minister selov zara. Takavur nal zara e. Yev aso es parkin dalis. Ansa şaptı ba. Hos kakagam tün çenk hosum, çenk hosum mege. Mezarum müsü plovum, paç gerbari masinem hosum. Եվ կարոզեցինք 4 ըզգզբունքները աստվածաշնչյան, ինչպես նախակա գնդրվի աստված ինչպես ասում, եւ անցյալ շաբաթ մեր քրիստոնյա ընտանիքներում մեջ մանրամասնությամբ վերանայեցինք եւ Աստծո փառք եմ բալիս, մենք խոսեցանք որ որպես հավատացյալներ, քրիստոնյաներ Հայաստան մեջ Քրիստոսի հետևորդներ քրիստոնյա ծովադակուզենք այլես փած հստակացրել քրիստոնյա ասել քրիստոսի հետևորդ ոչ թե քրիստոնյան խաչ կրող կամ խաչագն կրող անոնց մասին չեմ խոսում եւ քրիստոնյա եմ ասում ասում եմ ով որ քրիստոս ընդունել է եւ իր հետևեն գերտա ամեն միշերը երկրորդական ձեսեր են ծավալան են մգրդությունն է գնունքն է խաչն է քաբորն է ուդուշ խմուշն է ապա բոլորը երկրորդական են հեչ կապ չունին քրիստոսի ուսուցման հետ քրիստոսը քրիստոնյա ասել է Ընդունում ես Քրիստոսին։ Ովը լալ, եթե քեզ ասեն ով է Քրիստոս, պիտի ասես, «Ադիմ դերս ու փրկիչս ես իրեն հետևորդ եմ»։ Եթե այս թաբանում ես եւ պայդարում ես եւ հետևեն ես գնում, անգամ քուտերություններով դու քրիստոնյա ես։ Հետևար այդ քրիստոնյանը Հայաստանի մեջ ինչով են սպավելու, ասինք որ 4 բաներ պետք է ընդդություն գայելու եւ առաջ մեդ անցկան անցին։ Առաջինը ասինք որ քրիստոնյաները աղոթեն, պետք է աղոթեն քրիստոնյաները, որբեսի այդպեսի ռեգաբարներ ընդդրին որ քրիստոնյաներուն գաշպանեն ասի եկեղեցին թերն է որը մենք ուզենք որ ռեգաբարը քահին վրա կա թակավորի հայաստանը ղեկավար որ ինքը քրիստոնյաներուն իրավունքները գաշպանե ոչ թե ասին աստվածաբախ մարդկանց գաշպանե եւ իրենց իրավունքներուն դեմոգլա երկրորդ մենք ասենք պետք է մենք հարկենք ռեգաբարներուն Մեկը պետք է լավոր հարկենք շատ քրիստոնյա պետք է հարկենք մեր ղեկավարին այդ էր մեր սկզբունքը երկրորդը որ ասեցինք երրորդը ասինք որ պետք է ընդրենք ղեկավարներ որոնք չար չեն չար ղեկավար մի չեն դունեն չար ղեկավարներ կան լիքը մեկը փարի չէ փոլոս մենք էլ չար ենք Չար ղեկավարներ պետք չէ ընդրենք, եթե մեկում գիտես որ չար է, չարությունը կփնորոշ ինչպես կուզես փնորոշե, խապե պայ է քող է, խոստումը չի կատարեր, ինչ գիտնամ անգերձավոր է, մի բան գսե ուրիշ բան գնե, եւ այլն, թալանչի է, գրնակ ամեն բաները տրել, եւ ասեք, եթե ադոն չար են, պետք չէ ընդրենք չար ղեկավարներ, եւ չորրորդը, Ասացինք պետք է ընդրենք ղեկավարներ, որոնք պայքարում են չարին դեմ։ Ոչ թե չարչեն, միայն ապա չարին դեմ են պայքարում։ Այսօր
մեր անցալ անգամվա բատկամի ամփոփիչ խոսքեր, ովքեր որ հոշ չէին, դերակաղ արեցին, եւ մենք այդպես քացինք ընդրություններ ունենալու։ Իզարմանս ինձի անցաշապատ Երուշապտի դիգինես մեսենջերով փամը գրեց եւ ուղղակի զարմացած է եւ չեմ եթե դուրս դուք գիտեիք դուք զարմացած չէիք բայց ես անցամ զարմացած եւ սկսա լալ քարոզեմ վեր չդերնում գիտակոր քարոզ բարս եք ընդրում ենք եւ փալկասը ընդունները առանց գրիվի առանց այլն հեղության ինչ կամ առանց ինչ բանը որ գրնալա չեղապ եւ եղանք եւ հիմա ես կուզեմ ձեր ներկայացնել մի բան որ ապշած էի մի մասը թե նախնդրյալ մեր այսօրվա վարչապետը ինչպիսի Աստծո խոսն էր ասում դատեր այդտեղ։ Միայն Աստծուն վերազանի և հոգին, քանզի նրանից է հրկությունս։ Նա է Աստվածն իմ ու փրկիչն իմ, ապավենն իմ, որ էլ չսասանվեմ։ Մինչև երբ ամենքդ պիտի հարձակվեք մարդու վրա, գործանելու նրան թեքված պարսպի ու խախտված ցանկապատի պես։ Նրանք ուզում էին ինձ պատվից զրկել միայն, տոչորվելով նախանձից։ Իրենց բերանով փորնում էին իրենց սրտում անիծում։ Սակայն իմ հոգին հնազանդ կմնա Աստծուն, քանզի նրանից է իմ համբերությունը։ Նա է Աստվածն իմ ու փրկիչն իմ, ապավենն իմ, որ չսասանվեմ։ Աստծուց է զորությունն ու փառքն իմ, Աստված է օգնականն իմ, և Աստծո վրա է հույսն իմ։ Ձեր հույսը դրեք նրա վրա, ժողովուրդների ողջ բազմություններ, բացեք նրա առաջ սրտերը ձեր, քանզի Աստված է մեր օգնականը, հավիտյանս հավիտյանից։ Սակայն ունայն են մարդկանց որդիները, սուտ են որդիները մարդկանց, իրենց կշրով անարդար են և իրենք ամենքն են ունայնության մեջ են։ Հուս մի դրեք անիրավության վրա, հապշտակություն մի ցանկանաք, եթե հարստությունը արվի պես իսկ հոսի, ձեր սրտերը թող չցանկանա։ Մի անգամ խոսեց Աստված և երկու անգամ լսեցինք այս բանը։ Աստծուն է զորությունը, քոնն է Տեր ողորմությունը և դու ես հատուցում յուրաքանչյուրին ըստ իր գործերի։ Եվ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք և մեր երեխաները, որ ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստան։ Եվս մեկ անգամ խոնարհվում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի առաջ, Հայաստանի Հանրապետության քաղաքացու առաջ, խոնարհվում եմ հայրենիքի համար։ Դուք հրաշք տեսնում եք հրաշք։ Եկ անգամ եմ ձափար ենք Աստծո փառքը, ասի Լևոն Բարդակչյանը չեմ խոսողը, Փաշինյանն է ընդրված ղեկավարը։ Ես 30 տարվա մասին գնամ խոսել, դերևս ձեզ մեջ շատերը 50 տարվա մասին գնամ խոսել, 60 տարվա մասին։ Այս տարածը շրջանում Հայաստանում դուք ո՞ւմ եք ղեկավար տեսած եք, որ այսպես խոսեր Աստծո մասին։ Ղեկավար մը որ, ասեմ ձեզ, ոչ ալ ոչ ալ Ամերիկայում, ոչ ալ Ֆրանսիայում, ոչ ալ աշխարհի մեջտեղ չեք տեսնում ղեկավար մը, նույնիսկ Աստծո խոսքը վախով կխոսին։ Մեկը ելել է դարբեր սամոսներ գարտա, հիմա գնա գսել քաղաքականությունը և այլն, I don't care, հոգս չէ, շատեր գսել բոլոս կկրութերեն կխոսին, հիշում եք, կարևորը Քրիստոսը կարող, ամեն։ Դարտեր պատճառներով կխոսին, լավ ասեք, ենթադրեք, որ
Քաղաքականություն ունենում, ցայնը հավաքում չեմ գերի ինչ է, որ ես չեմ խորվում այդ է։ Բայց եթե նույնիսկ այդ է, դեռ չի խոսնի կարոզում առաջնորդը։ Ամեն։ Այսօր մենք օրհնված ժողովուրդ ենք, որտեղ ունենք անցյալ շաբաթ, որ մենք կարոզեցինք ղեկավար ընտրեինք, որը քրիստոնյաներուն դեմ չէ։ Ոչ թե միայն դեմ չէ, ինքը պատկամ է տալիս։ Ովքեր ուրախ են ասում, ես կուզեմ տեսնել։ Եկ անգամ եմ սրտով դուխով մեկ էլ ծապարեք։ Եվ մի նայիք մեր եկեղեցին չափսին, կարևոր չէ չափսը, կարևորը հոգին է։ Աստծո քորտն է։ Ես անցամ չեմ գիտեր, աչափ հուզված էի։ Նորեն գսեմ, մարգարե եկան, պատկամ էր, չէի գիտեր, խոսելես, վեր չեմ տեսել այս պատկամը։ Ինձ համար, ուղղակի ապշած եմ։ Աստված աղոթները լսում և պատասխանում է։ Ամեն։ Անակ որ մենք եկ ծափարենք, այո, Աստված լսում է աղոթները և պատասխանում է։ Ու միտք ենք անցնել այսպիսի ղեկավարում ելնել դարբեր դեղեր, դարբեր դեղերում, ուրիշ այս 71-րդ սամասներ, ուրիշ դեղեր դարբեր սամոսներ էր ասել, պարկ Աստծո։ Եվ պերանեն, որ խոսքը գելնա գոր, զորություն ունի։ Ես չեմ ուզում ուրիշ նախագահներու պախտադական դնեմ, բայց ես 30 տարի այստեղ ապրում, աթեիստ ղեկավարն, անասված առաջնորդներ ունեցել, չեն խաչակնկում, Աստծո չեն ճանաչում, բայց ունիս այսօր մեկը, որ բացահայտորեն Աստծո երկյուղով գաղթում է, ասում է, և գաղբում է քաղաքականությունը Աստծո հետ, այս շատ կարևոր է, իրականում մեջ հիմա հոս է, որ ադոբրագուզեմ այսօր գետրոնոմնակ, այսօր պատկամի մեխը, թագավորը նաև Աստծո միջնորդն է, ոնց որ քահանան ուզում է թագավորին, երուքն էլ Աստծո կամքով է լինում, ուզումը և ուզված լինելը, անորը մա Աստծո փառք եմ տալիս, որ այսօր մենք նոր հանքրվանիմ առջև ենք, որ առջևնիս է Հայաստանի մեջ, սպիրկի մեջ, ասում են հայերուն ապա Հայաստանի մեջ հայերու առջև, փոլորը սպիրկը, պատկերացեք, երկու երրորդ հայերը Հայաստանին դուրս են ապրում, և իրենք էլ լսում են և տեսնում, այս հրաշքն է, հրաշք Աստծո հրաշք, ո՞նք եմ դուրս ասի հրաշք է, հրաշք, Հայաստանի հրաշք, ես անցամ, աչոպ Հայաստանի մեջ հակառակ բաներ ռու բաժված էի, որ հիմա ասի հրաշք եմ տեսնում, և Աստծո փառք եմ տալիս։ Դուեյն Մարո անունով ընտանիքի մեջ հայրը, աղջիկան անունը Աննա էր, Անի էր, Անիին հայրը 20-րդ դարու սկիզբը հավաքված էին և Ամերիկայի էլիտայի մեջ էին, այսպես հավաքված էին։ Եվ ժող հավաքվելն մեջ այդտեղ Կալվին Կուլիչն ալ եկած էր, հրավիրված էր, Կալվին Կուլիչ։ Եվ ժողոն վերջ այդ դան մեջ պարտի ունեին, ու դուշխում ուշկար, ու դելնեն վերջ ղեկավարներ այս լիդերները, ասի որ այս Կուլիջը լավ պրեզիդնտ կնալալ Ամերիկայի, Ամերիկայի նախագահ, դանդերը իր ենթադրությունը, սավ գնա Կալվին Կուլիջը լավ նախագահ լալ Ամերիկայի, բայց մնացած անցիկը, որ դունի մեջ, և այն ադեն Կուլիջը ծկեց կնած դունեն, երբ որ կնած իր մեր վեր զրույց են անում, ոս որ մեկ երտալեն ետևենգը խոսինք, ետևեն խոսում, ու ավելի իր մասին են խոսում, ոչ ետևեն, իր մասին, իր անձնավորդյան մասին, որ լավ կանդիդատ է պրեզիդենտ լինելու։ Դանդերը այդպես արդահայտեց։ Բայց մնացածները աչափ գոմնագիտ չէին։ Եթե մենք հաղապար գուտա, պայման չէ ուրուսածը դլլա, ուրիշները այնց տեսակետները գուտան, իրենց տեսակետները դվին, սելին, որ լավ մարդ է, բայց ինքը շատ հանդարդ է, նայցեք երեսին անայիքն է, հանդարդ մարդու երես է, և խարիզմա չունի, պաշխալան էր, ձևո բորալ կանչան էր Այս զրույցը գնաց, մեմրա պաուզա եղավ, 6 տարեկան աղջիկը, Աննան, Աննան, մեմրա
լրությունը գրեց եւ ասավ ես համացանք եմ ծերդ ես սիրում եմ իրեն ես տարական աղջիկն ասում ես սիրում եմ իրեն եւ անգամ ինքը իր ծերքը մադը ցույց տվավ մադին վրա որ բենդեկ կար վերաբերված մադին վրա ինչ կսեք փաթաթված Bir indov patatmaz asan kpan. Tüs tıvav ısa bas madov tüs tıvav. Isa yes sez yet ama atan kem vorov edev. Sez me meg indi çarçes de madat inç yagazı. Patsi kalbinen. Yev kalbine anor hamar. Yes gıxori vori gılav nahakah kırnalar. Հարոզը վերջացավ եւ Քալվինը ես 30-րդ Ամերիկայի նախագահ եկավ։ Եկ ծապարենք բզդի մադի ծավին համար դես տարեկան աղջիկի բգայիկյան։ Կարևոր չէ որ շատախոսը լաս իմ ծմով հետաքրքրված է։ Նախագահին թերը, թակավորին թերը, այսօր պիտի խոսենք ինչ աստծո թակավորին թերը ու բարդականությունը։ Հիմա որ ընդրված է, ասված ինչ ասում նաև թակավորին թիրքին հետ կապված։ Մենք հասկանած խոսած ենք, որ թակավոր ինչպես ընդրվելու համար թակավորյան քաղապարը որտեղ է եկած է։ Մենք գիտենք, որ թակավորներուն թակավորը եւ դերերուն դերը ով է Հիսուս Քրիստոսը։ Ամեն։ King of King and Lord of Lords. At handle hallelujah image. Antatar. King of King and Lord of Lords. Antatar. Messiah imaz. Messiah ne? Polor takavor ne? Takavor yegav. Zembez musuri meç. İren arin siretin, mezatretin, haçetin. Veç az takavor kınat. Sav. Riyanerun takavor. Jesus nazovreti. Yev az takavor kınat. Sav. Norenem kalum. Որը մենք սպասում ենք, որպես Քրիստոսի հետևորդներ, հավատացյալներ, Հիսուս Քրիստոսի երկրորդ կալեստեան, որ նա պիտի թակավորի Հավիդյանս Հավիդյանից։ Իսկ այս ընթացքում այս ժամանակին որ եկավ եւ քնած, եւ իդ պիտի կա մենք ապրում ենք այդ ժամանակի մեջտեղը, թակավորներ քալիս են, բեդություններ քալիս են, գայսություններ քալիս են, իշխանություններ քալիս են, դիկտատորներ քալիս են եւ գնում են։ Բայց ի՞նչ թակավորություն Հավիդյանս Հավիդենից է։ Եվ անոր ավանգի սպասում ենք երկրորդ թակավորին Քալիստիան։ Հետևաբար ասված ընդրած էր, որտեղ ինքը թակավորներն թակավորն էին, ներ ամբողջ իշխանություններն դերը, ինքը թակավորում էր հրեա ժողովրդին վրա, Իսրայելի վրա։ Եվ ասելով, որ դուք զատված, բաժնված մի ժողովուրդ եք, ցեզ ընդրած եմ, եւ դուք պետք չունի ուրիշներով ես լալ։ Հապա ես ցեզի մասնավոր ունիկալ, եզակի, ընդրված, բաժանված, սուրբ, ուրիշ ժողովուրդ մնեմ պատրաստել, որ ես ձեր թագավորն եմ, ես ձեր առաջնորդն եմ։ Բայց պատկերացրեք, որ նույնիսկ ազգեր, ժողովուրդներ ազգային մեղքեր կկատարեն։ Եվ այս ժողովուրդը ընդրված լավ մենաշնորը, աստծո բադյեշկան աչակցությունը, ամբողջ օգնությունը իրենք մերժեցին։ Եվ ասեմ, որ չէ, մենք գուզենք անպատճառ մեզի մեկ հատ թակավոր դուր, որպեսզի մենք ալ բոլոր ազգերում պես ընլանք, մեր թակավորը մեզ գարաբար է, անիկա մեր առջև են երտա ու մեր պատերազմներում մեջ առաջնորդ լինի։ Դուք եթե ասված լայիք, ինչ պատասխան կուտայիք, եթե ձեզ մեր դուն ասված ես թակավոր, մեր մնալ ժողովուրդը ասում է, քեզի չեն գուզում, մենք ուրիշ աշխարհիկ երկրավոր թակավոր ուզենք։ Դեսմենք դարպեր ռեակցիաներ գուտայինք, դարպեր ցեղ բարվեինք, դերևս կանգալեր, որ ասված դժվարության պիտի դար։ Չեք ուզում ինձի։ Դավայ, կացեք։ Հիմա տեսեք ինչ նեղություններ պիտի ունենաք։ Գամ այնպես թակավոր մու գուտար, որ զղջային ասվածը տալիս, ուզեք թակավոր, ահա թակավոր։ Գամ թշնամիներ գուտար, որպեսի իրենց հարցը լուծե։ Ասված ամենասոտ կրնարն էլ, բայց ասում եմ մեկը չրավ։ Ասավ թակավոր կուզեք։ Ձեզի թակավոր կուտամ։ Եվ թակավորությունը այդպես սկսվեց,
Ասված Իսրայելի բաժնեց ազգերից Սուրբ Եզակի բոլոր ազգերի մեջ եւ ղեբդացված քրկի մեջ կարծում ենք եւ դուք Սուրբ միդելագին ձին քանզի ես դեր Սուրբ եմ ու ցեզ մյուս ազգերեն զադեցի որպեսի իմսը լակ ազգային անհնազանդություն Իսրայելը շարժարիտներ նմանվում էր այլ ազգերին ցանկությունը սխալ էր բայց շարժարիտը Սանգությունը սխալ չէ, բայց շարժարիտը ուրիշներուն նման վիլ, ադիկա սխալ էր։ Ղեկավար ունելը խնդիր չի գա, բայց ուրիշներուն պես ընլանք։ Ասված իրեն ցանկությունը թույլ տվավ, և անգե կտեսնանք թագավորներու իրականությունը, և Աստծո զավակները ուզում են նմանվել անհավատներին, հոգևոր դարաբանքի և գործամայն կգնան։ Մենք ալ եթե այսօր ուզում ենք ուրիշներուն նմանենք, ասված ուզում է, որ մենք երուշներուն չնմանենք։ Եզակի ենք, ընդրված ցեղմ, քանը, սուրբ, բայց իրենք ուզեցին ուրիշներուն նմանվել։ Եվ թագավորությունները այսպես սկսան։ Այսօր համար մենք դեսում ենք դարբեր թագավորներ մեր չորս կոմը։ Ինչ է թագավորին գլխավոր բարդականությունը։ Հիմնական նպատակը բահբանել, ապահովել մասնավոր խումբը, ընտանիքի մը, ցեղի մը, խմբի մեջ, գրուպի մեջ։ Թագավորներուն բարդականությունը ապահովություն բերել է ընտանիքին, ցեղին, ազգային, եթե քիչ մեծնան էթնիկական խումբին, այդ ժողովրդին։ Եվ եթե նայենք այս բահբանությունը բերենք, եւ իրենց մշակույթի մեջ, իրենց տարածքի մեջ միապանել է եւ զորացնել է։ Ուրեմն միացնել, ինտեգրել եւ այս ձևով, երբ որ ինտեգրացնում ես իրենց, իրենց ձեսերն ալ ինտեգրացնում ես, իրենց սովորույթները, իրենց հավատքը, իրենց առօրյա կյանքը, անակ որ մենք ասում ենք մարդուն իր եղած դեղի մեջ ապահովություն բերել է եւ բահբանել իրենց սովորույթները։ Ուրեմն ուղղակի օրը մարդուն ապահովությունը եւ սովորույթները մեջը լուրջ դեր է խաղում մեր հոգեվոր ամանդույթները, սովորույթները, հավատքը։ Ուրիշ խոսքով թագավորին թերը նաեւ մարդու մշակութային եւ հոգեվոր արժեքներու բաբանումն է։ Հոգեվոր, ինչ են հավատում։ Անակ որ մենք հաճախ ժողում ենք, ինչ որ գայսին է, գայսին, ինչ որ ասում է, ասում, այո, դալանչադումը կա, բայց իրականության մեջ թագավորը երկուքին մեջ ներգրավված է թագավորին կործ։ Այնակ որ երբ այսօր մենք տեսնում ենք մեր վարչապետը գարթում է Աստծո խոսքին, ասի դարունակ մեջ չէ տվի, Շիրակ պետք է տվի, որը հոգևոր պատկամի մասին է խոսում ղեկավարը իր պաշտոնեն ելելով։ Հոգևոր արժեքները քաղաքականության մեջ ղեկավարը դառնում է ոչ թե պատերազմի մարդ, հակաբա հոգևոր պատերազմի մարդ, հոգևոր պատերազմ։ Երկուքն ալ կան մեր ինքնությունը որոշող արժեքները, որում մեջ հոգևորը կա, թագավորին բարդականության մեջ է։ Եթե մենք այս տարածքով հայ ժողովուրդը ճանաչում է Աստծուն, քրիստոնյային, քրիստոնական պատմություն ունեցել են, չեմ գիտել ինչ, գրնանք մանրամասնությունը խոսի, թագավորին բարդականությունը մեր հոգևոր արժեքները նաև բահբանել է։ Եվ ոչ թե ասել, որ մենք միայն քաղաքական կորզին։ Քաղաքականության մեջ ներգրավվում է նաև մեր ինքնության բոլոր արժեքները։ Նրա ազդեցությունը հոգևոր շարժարիտներն է, նա հոգևոր ազդեցություն է բերում մեր ընդրած մարդկային արժեքներուն, քաղաքականության վրա։ Նա պատերազմի մարդ է, նաև հոգևոր պատերազմի։ Ուրիշ խոսքով, իր բարդականությունը մեր ինքնությունը պաշտպանելու գործի մեջ, մեր ինքնության մեջ մտնում է բոլոր արժեքները, ոչ թե միայն դարածքի, խաղության, խաղության մեջ, նաև մեր եկեղեցի, մեր հավատքը մենք պահպանելու է։ Ուրիշ խոսքով, ամբողջական մեր արժեքին ինտեգրման, ով ենք մենք, հիմա միայն հայ ժողովրդի մասին մենք ընդառուր եմ խոսում, թագավորին, ղեկավարին, վարչապետին, չեմ գիտի ինչ անուն ենք դնում, ով որ այսօր ընդրվում է, իրեն բարդականությունն է իր ժողովրդի խաղությունը բահբանելու և իրենց հոգևոր արժեքները և աստվածային արժեքները մի մաս է կազմում
իրենց ինքնության ադոր նաև բահբանելն է։ Ասկի ելնելով մենք ունենք թակավորներու թակավորը եւ ղեկավարը, որ ինքը ներթապա ցույց է տալիս աստծո պատկերը։ Թակավորը արդացոլացնում է իր ղեկավարությամբ աստծո պատկերը երկրի վրա։ Հիսուս Քրիստոս չարունակվում է լինելու թակավորներու թակավոր եւ դերունդերը, եւ ինքը քեր իշխան է, հետեւաբար ամեն ենթակա իշխանություն թակավորին Հիսուս Քրիստոսի երբարը եւ թեմքը շարունակելու մեջ է։ Առաջին Դիմոթեոս 6:15-ին գարտում ենք Հիսուսի թակավորության երկարաժամկետության մասին, դևողության մասին, որը իր ադենին պիտի ցուցնե երանելին ու միմիայն հզորը թակավորներուն թակավորը ու դերերուն դերը։ Ուրիշ խոսքով Հիսուս Քրիստոսի թակավորությունն է, որ հավիտելական է, եւ թակավորները այսօր այդ ընթացքի մեջ իրարում են ինչ որ դերը Հիսուս Քրիստոս ուզում է իր ժողովրդին համար։ Սամոս 72:2-ի մեջ կսեն թակավորի մասին, այս Սամոսը գրված է Սողոմոն իմաստունի զավակի գոմանե, եւ Սողոմոն իմաստուն, որ ինքը դաջարը շինեց եւ նաեւ թակավորը, իր խոսքերն է, որ կսեն անիկա արդարությունով պիտի թադե ու ժողովուրդը քու ժողովրդդ ու աղքատներդ իրավամքով։ Երկու խոսքեր ենք տեսնում թակավորին քերակույն միսիայի մեջ։ Առաջինը արդարություն փարը, եւ այսօր մենք գիտենք Հայաստանի մեջ այս ժամանակում ինչ պատարանի խնդիրն է, որ դակավին քեր խնդիրը արդար որոշումներ գայցնելու կամ պատարանը ինքնիրուն է կամ ոչ, արդարությունով պիտի թադե քու ժողովրդդ եւ աղքատներդ, աղքատ փառն ուզեմ որ նայեք Հայաստանի մասին, եթե առնենք Հայաստանի մեջ աղքատներ կան, շատ կան, աղքատները իրավունքով։ Էլի արդարությունը հետ կապ ունի, բայց արդեն որոշ մասային մասին է խոսում։ Այն մասը, որ Թրամփ չունի կարողություն ճուն աղքատը, ինչ, ինչպես իր հարցը ուզե, թակավորը աղքատներուն իրավունքը երաշխավորելու գործին մեջ է։ Սամբել մարգարե երթեմ գեցավ Իսրայելի ժողովրդին, նսելով, որ գիտեք ժողովուրդ ջան, չեք գիտեր ինչ եք ուզում դուք։ Դուք աստծո մերժում եք եւ ուզում եք մարդ թակավոր։ Սամբելի առաջարկ ինքը ցավում էր, ինքը թեմ էր, որ մարդկային թակավոր ունենան։ Ուրեմն մարդկային թակավոր ունելը politically, քաղաքական օրեն շիրակ էր, բայց մարգարեական օրեն սխալ էր։ Աստված չուզ էր, որ մարդ թակավոր, հապա բերը պիտի թակավոր էր։ Բայց ժողովուրդը ուզեցին, մենք այսպիսի թակավոր ուզենք։ Մարգարեությունը մերժեցին, ուզեցին քաղաքականության մեջը մտնել։ Քաղաքականությունը իր մեջը ներգրավում է այս բոլորը։ Քաղաքական գործիչները, թակավորը որպես քաղաքական գործիչ, իր գործի մեջ գա հիմնել եւ պաշտպանել եւ ձևագերբել, ինչ անվանդակ ուզեք դնել ամեն գործերգներ թակավորին, քեր խնդիրը խաղաղություն վսագելը, խաղաղության առաջնորդը։ Իր ամբողջ փամիդենը, որ թակավորը այդ ընտանիքներուն ցեղուն, որ խաղաղ ապրին։ Ուրեմն թակավորության ոչ մեկ իշխանության քեր ֆունկցիան ադոր խաղաղություն բերել։ Ադոր մենք այս վերջին նոյեմբերյան պատերազմի, սեպտեմբերյան պատերազմեն, այս վերջին պատերազմեն վերջ ավելի սկսանք հասկանալ խաղաղություն ինչ ասել է, պատերազմ ինչ ասել է, բեդություններու շահեր ինչ ասել է, եւ ամեն բան առնում է որպեսի խաղաղություն պաշտպանե։ Ուրեմն առաջին ֆունկցիան թակավորին, ոչ մեկ թակավորին, թերը, այսօր մեր ընդրած ղեկավարն առաջին թերը խաղաղություն
PRL իր ժողովրդին չեմ ուզում սահմանապել Հայաստանի, Հայաստանի մասին չեմ խոսում, ես ընդառաջ թակավորի դերի մասին խոսում, խաղաղության առաջնորդել է եւ երկրորդը երաշխավորն է արդարության թակավորին երկու ֆունկցիաները մեկը խաղաղություն ապահովել է, մյուսը արդարություն ըստ Աստծո խոսքին։ Նորը մենք խոսում ենք Աստծո խոսքին, նորը թակավորին ֆունկցիան արդարություն եւ խաղաղություն առաջնորդել է։ Սամոս 89 ուտի մեջ գնանք նայիր, գրված է Փոլոս, միասին գտանք, ով դեր զորքերու Աստված, ով է քեզի բես հզոր եւ քու հավատարմությունդ քու փոլորդիքիդ է։ Ամեն, փոլորդիքիդ, հավատարմություն, հավատարմություն, այսինքն արդարություն, երաշխավորություն այդ չորս կողմը եղող մարդկանց։ Ուրիշ խոսքով, աղքատներուն եւ դարաբողներուն հոգ տանիլ է թակավորին գործը, որովհետեւ հարուստները, դրամ ունեցողները դարպես ով իրենց հարցերը գլուձեն, ընդառապես հասարակության մեջ դժվող խավը ովքեր են, աղքատը, դարաբողը, որպը, որպե վայրին, ադոր համար Աստծո խոսքի մեջ երբ մենք նայում ենք, կտեսնանք ինչապ խոսքեր այս խավին համար, դերը սիրում է աղքատներուն, գարիկավորներուն, որպերուն վայրերը, ինքը ողորմած է, ինքը իրենց դերն է, ադոր համար Աստված շատ խոսքեր ունի, հետևան գարիկավորներուն հոգադարությունը Աստծո սրդին մեջ, Աստված սիրում է եւ ուզե որ թակավորն ալ նույնն է։ Թակավորին փերանը օրենքը չէ, ուզեմ հստակ բաներ ասեմ, ուզեմ լավ լսեք, թակավոր մի փանսամն ադիգա օրենքը չէ, բայց թակավորին փերանի մեջ օրենքով լեցված է, անանք չէ որ իր ուզածը որսավ օրենք է, բայց թակավորին փերանի մեջ իր փերանը ինչ որ գայդարար է օրենքի համար, Աստված լված է օրենք, որ թակավորին փերանի մեջն է, եւ անգելելով իր բարդականությունն է, որ ինքը արդարությամբ դիրե, որտեղ օրենքը պերի մեջ օրենք կա, թակավոր պետք է ինքը արդարությամբ այդ օրենքը իրականացնե, եւ ոչ թե ուզածին պես իր շահակրթությամբ, ուրեմն սխալ թակավոր իր սխալ գերբարը գերբարի մեջ կլա, երբ որ ինքը չի գդարում օրենքը, հապագդարում է ինչ որ ինքը ուզում է, կամ ինչ որ իրեն չոսկոմը մարդիկ ուզում են, որոշ խավ ուզում է, թակավորը Աստծո օրենքով պատասխանը է, ինքը հաշվետու է, իր պրոտոկոլը, իրեն գարունները Աստծո մեկ արնե թակավորը, անակ չէ որ ինքն իշխան է, ինքը ենթակա է Աստծո օրենքին, եւ անգելելով Աստված իրեն հաշվետու պիտի բերե, եթե թակավորը իրեն դրված իշխանությունը այն օրենքով չի գդարում, որ թակավորներն ու թակավորը դերդերանց Աստված դրած է, որտեղ թակավորի Աստծո ձարան է եւ Աստծո օրենքով պետք է շարժվի, եթե չշարժվի Աստված իր հարցը գլուձե, ամեն, մենք ականատես ենք, ես ապշում եմ, չեմ գիտեմ դեր սենսացիայի մեջ ոչ 30 տարի Հայաստանում եմ, փոլորսալ դեսնում ենք, փոլոր ղեկավարներուն չեմ ուզում մեկլավեն վադնել սերմասը, բայց աս վերջին 3 տարիներու մեջ անգախ ներկա իշխանության բազմաթիվ թերություններուն, սխալներուն, չեմ ուզում որ սխալ չենաց, բայց ովքեր դեսնում են Հայաստանի մեջ մի ապրելակեր, որ 27 տարիներու մեջ չի գար, ովքեր փոփոխություններ դեսած են, ամեն, եկ ձապարենք Հայաստանի մեր իշխանավորությունը, որ փարեփոխվում է, լավ ձապարենք, չենք արտարացնում մեկը միշին թեմ, բայց բարեփոխում ենք տեսնում, ոստիկանները գաշակ չեն վերցնում, առանց պատճառի քեզ չեն գեցնում, փաթարանները կսանչապ սկսում են զգուշ լինել, մարդը արժեք է ունենում, մարդ ես, բժիշկները առանց գաշակի զգուշանում են, չէ՞ մի դակ, ինչապ փոփոխություն է նույն Հայաստանի մեջ, Աստված է որ փոփոխություն անում, ամեն,
մարդու միջոցով, բայց Աստված անուն։ Անակ որ թագավորը յենթագա է Աստծո։ Եվանգելիա լելով, լավ, այս թագավորին բարդականությունը, ինչ է մեր բարդականությունը թագավորին նկատմամբ։ Մենք անցաշապատ պատկամը լսեցիք Աստվածաշնչյան զգզուկներ ընդելու, վստահ եմ շատ եկեղեցիներ ալ պատկամներ դվին, միան մենք չենք, շատ դեղեր խոսվեցավ։ Ամենը կարևոր մասը մենք հավատացյալները մեր բարդականությունը թագավորին, որ թագավոր իր ֆունկցիան կատարե, եկեղեցին եմ խոսում այսօր, ցեզի եմ խոսում, բոլոր անոնք, որ այստեղ գտնվում են, ովքեր որ լսում են այս պատկամը, որպեսզի թագավորը կարող ըլլա իր միսիան կատարե, եկեղեցին առաջին և կեր խնդիրն է, որ մենք աղոթողներ լինենք և բարեխոսողներ լինենք մեր ղեկավարներուն համար։ Ամեն։ Աղոթող պիտի լինենք իրենց համար։ Եվ բարի բաներ պիտի խոսի իրենց համար, որ մեր բերի մեջ խոսքի մեջ ուժ կա։ Եվ Աստծո թիմված աղոթ կբարապտեղ չի գնում։ Մեր քորզը պիտի լինի այն իշխանությունները, որ դերը ընդրած է, ադոնց համար բարեխոսող լինենք և աղոթող լինենք։ Ամեն մագարտակեն, բալադեն, մինչև ամենը գարիկավոր անձերը սպաղված թագավորին, ֆունկցիային համար, մենք բոլորս պետք է աղոթենք և բարեխոսել, շարունակապար աղոթել և ազդեցությունը մի տեսնենք թե բալատներու մեջ, թե ընդրություններու մեջ, թե ուր որ լա, և որ եկեղեցին և հավատացյալները գաղոթեն, շարունակապար ազդեցությունը կտեսնենք։ Առաջին Դիմոթեոս երկրորդ գլուխ 1-4, առաջին Դիմոթեոս երկրորդ գլուխ 1-4, դարձյալ գուզեմ տեսնակ թե Աստված ինչ է ուզում եկեղեցիից։ Բոլորս միասին այս համարները գարտանք միասնապար։ Արդ գաղաչեմ ամեն բանի առաջ ընել, խնդրել, աղաչել, խոհություն մատուցանել բոլոր մարդոց համար, մանավանդ և իշխաններուն համար, որպեսի խաղաղ ու հանդարտ կյանք վարենք գադարյալ Աստված բարձրությունով ու բարգեշտությունով, վասլզի այն աղը աղը ունտունելին մեր փրկիչ Աստծուն առջև, Աստված գուզե, որ բոլոր մարդիկ փրկվին ու ճշմարտությունը ճանաչեն։ Ամեն։ Ուրեմն եկեղեցին քորզը շատ հստակ այս հոս բադվերը տալիս Մողոսարակյալը Դիմոթեոսին, և որ եկեղեցի հավատացյալ մենք բոլորս մեր ֆունկցիան ամենուն համար աղոթ գնենք, իրար համար աղոթ գնենք, աղոթ գնել, խնդրել, աղաչել, խոհությունը, փառք-փառք, շնորհակալություն հայտնել, խնդրել, այս, այսինքն եկեցին որ ֆունկցիան մարդկանց գարիկները հոգալու և փառք տալու համար է, բայց հատկապես որոնց համար, մանավանդ թագավորներուն և իշխաններուն համար։ Ինչու համար պիտի աղոթենք, որպեսի խաղաղ ու հանդարտ կյանք վարենք գադարյալ Աստված բարձրությունով և բարգեշտությունով։ Ուրիշ խոսքով թագավորի միսիան խաղաղություն բերել է, իր կեր խնդիր քիչ առաջ ասեցին, խաղաղություն բերել և արտարություն, որպեսի թագավորը կարենա այդ ընել, եկեղեցին պետք է Աստծո աղոթե իշխանին համար։ Ցեզանից ովքեր հավատում են կամ դեսեր են, աղոթել եք և պատասխաններ եք ստացել, ուրեմն ինչ եք նստել։ Ովքեր շարունակապար մենք մեր ղեկավարներում արդի աղոթենք, և պիտի սկսենք տեսնել թե մեր ղեկավարներում գարիկները ինչ են, աղոթել և փառախոսել, և հատկապես այդ քաղաքական արինայում աղոթքը փոխում է քաղաքական արինան, միջավայրը, բադահում է, որ թագավորը վիճակներում մեջ գտնվում է, որ Աստծո կամքին թեմ որոշում պիտի կայացնի։ Այո կամ ոչ, լիքը Եվրոպան, Ամերիկան փողը տալիս ենք, մեր պատվերը պիտի կատարես թագավոր։ Մենք հաճախ քննադատում ենք այդ պատկերը,
մեր սուրբ ընտանիքները դոխմական ընտանիքը մենք ասանք ենք մենք անանք ենք եւ վերջը ինչ թակավորն աճը խնդիր է տրված ջնշումներ ունի թակավորը ոնց այդ ջնշումները վերացվելու վադապանելով փամփասելով բարապարապ խոսքի խոս չարփանելով նայ ըսկուշացնում ենք փոլորիտ թակավորի մի դիհարկենք իշխանության մի դիհարկենք Միյոգնենք, որ իրենք փոխվին դժման դակ, ոչ թե մենք քննադատենք, հա, առաջին ասանք, այդ այդենք, սկսենք այդ սդից զրույցներեն հերու պետք եկան։ Թակավորները ջնշումներու դակ են, եւ պետք ունին աղոտկի, որովհետեւ աղոտկով, աղոտկի զորությամբ լեցուն ծրակները կփոխվին, աստված կփոխե, եւ եկեղեցին գաղոթե իշխաններուն համար։ Ya ոչ թե գանիձե, ոչ թե չարախոսե։ Ու մեր քորձը մի դլա, եկեցին գլխավոր քորձը, թակավորին օգնել, որպեսի խաղաղություն ինքը կարինա բերել, աղոտքով կարող ենք իրենց բաշտոնը արդարության կատարեն։ Ուզում եք արդարություն, աղոտեցեք, որ թակավորը արդարը լա։ Քան թե կնատած որ անարդար են եւ այս առաջին բարդականությունն է արդարության կատարել եւ երկրորդ բարդականությունն է հնազան լա աստծո զգզմունքներուն Թակավորին համար ասոր համար մի դաղոթեք երկու բաներու արդարությամբ ինքը իր որոշումը կայացնե եւ թիվ երկու հնազանդ լա շեֆին այսպանը գլա այսպանը վիճնես ինքը գիտե թակավորը աստված ինչ է ուզում ուրեմն երբ թակավոր մասնավոր թիմակրավում է այդպեսի որոշում որ դիրոջ կամքին հագարակ է մենք սպեսիֆիկ ձևով մի դաղոթենք թակավորին մեր աղոտները ուժ ունին, ասված իրեն գազդե, գպոխե, բարականները գպոխե, ինչ գիտնամ, այդ օրեքները պերողներում գվերացնե, մենք պետք է աղոտենք, որ թակավորը գարենա շիտակ որոշում գայացնե։ Ովքեր խոսք են դալիս, որ թակավորին համար ու դաղոտեն։ Պարձացեք մի համաչեք, չեմ ասկնում։ Մի դաղոտենք տիրոչավար, ոչ թե մի դիհայույենք ղեկավար, մի դաղոտենք, որ թակավորը նեղություններու մեջ, դիշումներուն դակ, այսօր Գիտեք, արևելքը, արևմուտքը, Եվրոպան, Ամերիկան, ամեն տեսակի ջնշումներ բերում են քրիստոնեության թեմ, քրիստոնեական ազգզբունքներու թեմ։ Թակավորը այդ ոնց արջև է գայնում։ Քրիստոնեական արժեքներն է, որ այսօր աշխարհի, ոչ թե Հայաստանի, բոլոր աշխարհի մեջ ադոր պայքարն է, ուրիշ պայքար չկա, ժողովուրդ ջան։ Չի խորիկ, որ մենք ինչ գիտեմ Հայաստանը առաջին քրիստոնյա ազգ ինչ եւ այլ մենք մեկուսացած ենք մենք ունիկալ խնդիրներ անակ բան չի բոլոր աշխարհը Քրիստոսի ուսուցման իտեմը չարի այսօր աշխարհի բոլոր խնդիրները եթե նայեք ամփոփումը դա է ուրիշ բան չի գա եւ մեզ ասա այո մարգարեությունները որ կրված են եւ հայտնության մեջ ճիշտ թիմա կրված է կրված է նայեք հայտնության մեջ 22:11-ի մեջ հայտնություն 22:11 ամոր աներևություն գնե թող աներևությունն է ամոր աղդոդ է թող աղդոդ լա եւ ամոր արդար է թող արդարը լա ու ամոր սուրբ է թող սուրբ լա end times վերջին ժամանակի մարգարական իրողություններու մասին է խոս հայտնությունը հիմա դա է լինում Ապոչ ասի քարեցի մեկ ագանած ենք լինում եւ թակավորը մեկ հատ տեխնաձու է Աստծո գողման է բիդի թիմակրավի այս որոշումները Հետո մար մեկ միդաղոտենք որ թակավորը զորանա Աստու սպարազինբի Աստու օրհնություն ունենա իր վրա եւ այդպես գարենա իր կորձը ընել թակավորը դիրոջ բիդի հուսա որբեսի խաղաղության Կրբանո լեցվի եւ պաշտպանության հագաքրիստոնեական աշխարհին ինչ որ այսօր դեղի է ունենում մեր 4 կոմա։ Թակավորը արդարության այս բոլոր պայքարներում մեջ է ինքը, մեկ կոմեն
Աստված ինչ ուզում, իսկ ու մեն չարը։ Եվ թակավորը անոր մեջտեղն է։ Մաղաքյա մարգարեն 3-րդ գլխի 16 համարի մեջ ասում է. Այնա դեն դերոշ մե վաղցողները իրարու հետ խոսեցան։ Դերը մդիկ լավ ու լսեց եւ իր արչեւ հիշադակի քիրքը կրվեցավ։ Դերոշ մե վաղցողներուն համար անոր անվան վրա մտածողներուն համար։ Ուրիշ խոսքով մենք բոլորս դերոշը պիտի թիմենք եւ դեր լսում է ինչ որ դեղի ունենում է եւ Աստված իր արտարությամբ պատասխանում է։ Եսայա մարգարեն եւս Եսայա 32 1 եւ 2 համարներում մեջ կգարտանք. Վայ անոնց որ օգնության համար Եգիպտոս գիչնեն ու ցիերու գվստահին եւ գարկերու գաբավենին, որովհետեւ շատ են ու ցիաբորներու, որովհետեւ խիստ զորավոր են, սակայն Իսրայելի սուպին չեն նայիր ու դերը չեն պնդել, բայց ան իմաստուն է դերը ու աղետ կպերը եւ իր խոսքերը ետ չի թարցնել, բայց չարերուն դանը տեմ եւ անորություն կործողներուն օգնությանը տեմ պիտի ելը։ Ուրիշ խոսքով Աստված շատ մարդիկ զորքերու, եւ այսօր այդ է, եթե պետություն Եվրոպան գալիս է Հայաստանի, մի օրենք է տալիս, որ ասում է, եթե ուզում ես քեզ օգնենք, աշխատ դրամ ենք տալիս, բայց մեր խաղի օրենքով մի դարաշրջտես։ Հիմա թակավոր այս ընդդեմ է կոմել դրամը եւ ժողովրդուն գարիկները, աղքատները ու ինչ գիտնամ ինչ եւ իրական վիճակը, միշտ կոմենալ Աստված։ Եվ նույն բանը ժամանակին եղած էր, մարդիկ Եգիպտոս էին գնում, եւ դեր ասում վայ անոնց որ ուրիշ ազգերու զորության գեմին, քան թե Աստծո։ Վայ անոնց որ օգնություն համար Եգիպտոս գիսեն ու ցիերու գվստային եւ գարկերու գաբավինին։ Այսին գարկ ու ցին զենքերն են այսօր, ինչ գիտնամ բայրակտարներն են, ինչ գիտնամ ինչ զենքեր են Ռուսաստանի, ինչ տեսակ զենքեր, վայ զենքերը պետք են, բայց հույսը զենքի վրա ես դրած կամ զենքը ստեղծող Աստծո վրա։ Դերը թակավոր այս երկու ընդրություններում մեջ է։ Թակավորի պետք է հասկնանք եւ աղոթենք թակավորին, որ ինքը շիտակ ընդրություն ունի։ Ամեն։ Պետք է նայենք այդ ձևով մեր թակավորին գարիկներուն։ Մեր Աստվածը հայր Աստված է։ Մեր Աստծո հատկանիշը թակավորության հայրությունն է։ Մեր Աստվածը հայրության հայրը գհոգա եւ իր բոլոր գարեգությունները գնե իր զավակներուն համար։ Հեղինակությունը, որ դրվում է թակավորին, միջոց է ծառայելու պաշտպանության համար։ Այն հեղինակությունը, որ ղեկավարին դրվում է, միջոց մնե։ Եվ ինչի համար միջոց է? Առաջինը արդարության, երկրորդը գարիկավորներուն, աղքատներուն հոգատարության եւ երրորդը չարերեն ազատելու համար։ Թակավորի հեղինակությունը երեք բանների համար է։ Աղոթենք, գիտեք որ թակավորը ինչ կորս պետք է անի։ Արդարություն, գարիկավորներուն հոգատարություն եւ չարերուն դեմ պայքար։ Այս ամփոփիչ թակավորին կործը։ Ցամոս 82:4-ի մեջ դարձած։ Գրեթանք Ցամոս 2-ն փոլոս կապանք, փրկեցեք աղքատը ու դնագը, փարիշներուն ցերկեն, ազատեցեք զանոնք։ Ինչ կխորիկ այս ամպարիշ աղքատներու հետ կապված եւ ազատելու հետ մեկ խնդիրներ ունեինք, աս վերջին 20-25 տարիներուն կային իշխանությունները, որ աղքատները ջնջվում էին։ Վիճակներ կա լիքը։ Թակավորին համար վիդաղոթենք, որ ինքը գադարե փրկե աղքատը ու դնանգը եւ ամպերիշներուն ցերկեն ազատի չար մարդկանց, աղքատներուն ազատի չարուն ցերկեն։ Ձեզի Քարոզեն դուրս եթե նստենք, ամեն մեկերիդ նմագին երկար պարակ ծանք մգրել, թե ինչ անարդարություններ, ինչպես չարը, ինչպես աղկադը
հարստա հարվում է, ճնշվում է։ Դրամը չդաս, օպերացիա չեն գնել, ասի չնես էլ, Փոլոս արքիդեկտ։ Ամեն ղեկավար, այսօր դուք պատկերացրեք, որ ամեն ղեկավար, որ իշխանության վրա է, ինքը սպասում է ձեր աղոթներուն։ Իրենք գարիք ունին։ Դերև չեն գիտակցում, բայց դեր ասում է։ Բոլոր ղեկավարները գարիք ունեն ձեր աղոթներուն։ Անցյալները, անցյալ շաբաթները Պետյային հետ էին խոսում, երբ ինքը հանդիպում ունեցած է շատ կարևոր գնգամ է հետ իր հայրնալ դոկտոր Հարդարը չմահացած բարական իր վկայությունը դվավ ուղղակի ապշեցուցիչ է, շատ բարձր պաշտոն դիգիմը իր դամ մեջ, ասաց գնամ աղոթել ձեզի համար, և դոկտոր Հարդարը աղոթեց այդ գնգան համար, բարձրակին բասրանալի մեկի գինն է, չեմ ուզեմ ասեմ, պետք ունին աղոթքի։ Եթե մարդիկ պետք ունեն աղոթքի, թուն իմ կորձս աղոթքով դիրոջը դանին, ամեն։ Անորոշ մենք պետք է հետաքրքրված լինենք իրենց ճնշումներուն, իրենց կարիքներուն, իրենց ընտանիքի, իրենց փոքսերուն, իրենց փորձություններուն, մեկ առ մեկ եկեղեցին, ամեն մեկ որոշը պատկերացրեք, որ եթե աշխարհի եկեղեցիները սկսեին աղոթող լինել իրենց ղեկավարներուն անհատապես, ամեն կարիքներում առ, այսօր աշխարհի ղեկավարությունը ուրիշ ղեկավարություն կլինի։ Մենք Հայաստանի մեջ այդ ենք անելու, բոլոր մեր առաջնորդներուն համար աղոթել։ Նոր ենք արդամ Դիմոթեոսի մեջ կարտացինք, երկրորդ գլուխի մեջ, խնդրե, ութերորդ համար գսե, Դիմոթեոսի երկու ութը, խնդրե ինձ մե, ու հեթանոսները քեզի ժառանգություն պիտի դամ, ու երկրի ձայրը քեզի ստացվածք։ Այսօր մեր երկիրը պետք ունի աղոթող գանաց, աղոթող տղամարդկանց, որոնք գրնան փոխել այս երկրի ընթացքը։ Եսայա 41:17-ի մեջ թարցալ կգարտանք, բոլորս միասին գարտանք, Եսայա 41:17-ը, ես կարտամ, աղկատները ու դնակները չուր կպտրեն, պատչիկա անոնց լեզուն, ձարավեն չորցեր է, ես դերս, անոնց խնդրվածքը բիդի պատասխանեմ, դերը պատասխանում է, անոնց խնդրվածքը, աղկատները և դնակները գարիք ունին, չուր, բայց լեզու չունին, ես անոնց խնդրվածները կպատասխանեմ, հետևաբար, ամփոփելով համար, այս հոբատկամը առաջնորդներն համար ակնկալ է, որ ղեկավարները շիդակ և արդարություն պիտի խորձեն։ Իրենց խորձը դա է, թագավորի բարդակամությունը դա է, աղոթելու առաջնորդներուն արդար ղեկավարներու համար սովորություն դարձուր շարունակապար աղոթելու, որ իրենք արդարությունը կարձեն։ Անտատար, ամեն արդու, ինչ համար կաղոթես, ղեկավարին համար աղոթե։ Լուրերը, պամպասանքները, աչապ արդեն մամուլը վատ լուրերով լեցված է, թուն ջոգ է, որ մեկն է շիտակը, և իմացի, որ այս ղեկավարուն գարիքը սա է, մենք հոգևոր աչքով discernment, գրնանք ջոգել իրականությունը ինչը, ասված մեզի հոգիները ջոգելու առակերություն նայդված է, դեսնաս թե որ մեկի շիտակը, որ մեկի սխալ, աղոթե ղեկավարին աստծո խոսքով, և երրորդ աստեցություն բեր դերոջ օձյալի վրա շարունակական աղոթելը, որ իր խիղճը փոխվի։ Եվ մենք շարունակաբար աղոթում ենք, Աստված փոխում է մարդկանց սրդերը։ Անենք, որ ամեն մեկինիս ֆունկցիան, թագավորը իր կորձ ունի, արդարություն, խաղաղություն և չարը հերացնել և աղկատնուն հոգածություն, մենք կանչված ենք աղոթելու շարունակաբար, և անգելերով երաշխավորվում է մեր ղեկավարներուն արդար կորձնելը։ Աղոթքով դիրոջ առջև երթանք, և այս ըլլա մեր գոչը։
իմ ընտունած զոմաբահությունս աներևության գաբերը քաղելը, լուծին գաբերը թուլցնելը, հարստահարություն գրողները ազատ թողուլը, ամեն լուծ գդրելը, հացըտ անոտի իմ պաժնելը, թապարագանին դնակները դունըտ ընտունիլը, մեկ մը հակվեցնելը ու մարմինըտ անդեսելն է։ Այն ադեմ, հլույսըտ առադիպես բիդի ձակի ու պուժշկությունըտ շուտով բիդի հայտնվի։ Կու արտարությունըտ, կու արջևետ բիդի երթա ու դերոջը պարկը կու եդևետ բիդի բաշպանե։ Ոդե պարկ ենք դալիս կու խոսքի ձորությանը համար և կու խոստումներու ճշմարտության համար և կու հրաշակորդության համար, որտուն թակավորներու թակավորն ես և դերունդերն ես և ինչպես անարդար պաներ գրնաս փոխել նույնիսկ մեր աչքին առջև։ Պարկ ենք դալիս անցալ շաբթվա ընդրություններու համար, շնորհակալ ենք քեզի, որ կու գամքդ կատարեցիր ամեն տեսակ նեղությունները, դժվարությունը մեր հայ ժողովուրդը պրկեցիր, և այսօր կու նորնդյալ օձյալը տրած ես իշխանության վրա, որպեսի կատարեք կու գամքդ։ Կաղոթենք իրեն աբահության համար, իրեն աստվածային զորության համար, Սուրբ Հոգու ներկոծության համար, աստվածային իմաստության համար, իր առջև գտնվող մարդահրավերներուն աստվածային առաջնորդության համար։ Գաղութենք, որ իրեն բահես, պաշտպանես, և բոլոր իր ենթակայության դակ եղած բոլոր իշխանավորները, քաղաքաբետները, գյուղաբետները, մարզբետները, նախարարները, չեմ գիտեր ինչ պետական բաշտոնյաներ, որ Հայաստանի մեջ կան, բոլորին համար գաղութենք, որ դուք ուզում ես, որ մենք աղոթենք, որ իրենք ենթակա լան քեզի համար, որպեսզի իրենց միջոցով խաղաղություն լա, արտարություն լա և չարը հեռանա։ Գաղութենք և սպասում ենք շարունակությունը հրաշքներուդ։ Շնորհակալ ենք այս հրաշք շապար եղած պատմական իրողության համար, գաղութենք, որ դու հաստատես իշխանությունը և դու ղեկավարես մեր թակավորը, մեր ղեկավարները։ Եվ այս բոլորը կխնդրենք Պարոն Փարքին համար, իրենց բոլոր գարիկները աստվածային ձևով հոգաս, իրենց վախերը տուն վերացնես, իրենց վստահություն, համարձակություն, քաջություն դաս, աստվածային, քեզի հուսալով թող ղեկավարեն այս երկիրը, իրենց հույսերը պետությունների վրա չտնեն, հապա անսասան դիրոջ Հիսուս Քրիստոսի վրա։ Եվ այս բոլորը կխնդրենք Փարքին համար Հիսուս Քրիստոսյանով, անուն Հոր և Որդվո և Հույն Սրբո, ամեն։